Բարի լույս ձեզ, հարգելի հայեր ջան։ Այսօր առավոտ շուտ, մարտի 8-ն է։ Քրոնիկ են քաղաքում ենք եւ քաղաքապետարանը սա աշխատանքներ է տանում։ Մի փոքր նայենք։ Տեսնում եք, բույ մորը հեծանիվները հավաքում են, երևի որ տեղը լավ չեն դրել։ Դա այն ֆրկի հետ խփակի հետ, յա դֆիցը։ Դա մարկ։ Yeah. Oh, you leave a sticker job couple like. Yeah. Yeah. This is Mike George, այստեղ էս դեղին բանով կծրել են։ Այսինքն մի քանի օր առաջ եկել են սա կծրել են։ Սա նշանակում է, որ էս հեծանի վստե արդեն մի քանի օր կանգնած է։ Ու հիմա հավաքում են, որովհետև շուկա ա լինելու էստեղ։ Այն հեծանիվները կմնան, նրանք որ դեղին բան կավրան կծրած։ Dit is een uitzending voor Armenië. Ja? Ja. Ik laat het werk van gemeentes zien. Oh, zo. Ik ben altijd heel trots hoe gemeente Groningen werkt. Ja. En ik laat zien hoe het moet. Ja, ja. Hoe het hoort. Volgende week is die andere fietsenstalling open. Ja, die grote. Dus dan langzamerhand wordt het de burger goed verteld dat ze dus hier niet meer mogen doen. Ja, hartstikke mooi. Nou, goed werk. Mooi. Werk ze nog. Հա, բացատրում եմ, որ մի ուշ շաբաթվանից սա մեր եկեղեցին է, եկեղեցու հետևը մեծ հեծանիվների պարկինգի տեղ է լինելու եւ քաղաքացիները տեղեկացում են, որ այնտեղ պետք է կանգնեն։ Տեսեք, օրը գրել են, որ օրվանից է ստեղ կանգնած եւ երբ է տանելու, ասում են ժամը 9-ին, մարտի 8-ին գալու ենք տանենք։ Եվ այո, հեծանիվները կանգնած են մնացել անտերուդուս ու հավաքում են, եթե ինչու մի բան այն չի, տեղը տեղին արվում է, ահա եւ քաղաքապետարանի մեքենան։ Տեսնում եք, հեծանիվները լցրեցին։ Իմիջայլոց սա չեն բռնագանձում, հեծանիվները կտանեն իրենց պահման տեղը քաղաքապետարանի եւ մարդիկ կգան այնտեղ իրենց հեծանիվը կվերցնեն։ Այս տարածքում հիմա որ տեսնում եք, մի քիչ հետո լինելու է շուկա։ Կգան կբացեն, շուկան կտեղադրեն։ Մեր մոտ հիմնականում շուկաները տեղադրվում են, այսինքն մեքենան գալի կանգնում է, տեսնում եք հիմա, տեսեք, սա եկեք կանգնել է, ու հիմա խանութը բացում է։ Տեսնում եք, մոբիլ խանութը, աղավնին էլ էս է, ներս արդեն նստած, մորը, տեսնում եք։ Ու այսպես շատ խանութներ, ուտելիքների, շորերի, սա Խրոնինգենի կենտրոնն է, գիշերը այստեղ երիտասարդները երեկույթ են ունեցել, մեր քաղաքը բացվել է, դա նշանակում է երկու շաբթից կիրակի օր ամենտեղ կաֆե, ռեստորանները բաց են։ Սա Միչայլոց Եվրոպայի ամենամեծ կաֆեն է, այս ընդհանուր կոմպլեքսը կաֆեներա 3-4 հարգանի և դեռ մաքրած չի փողոցները։ Այսօր մի քիչ հետո կմաքրեն և շուկան կսկսի։ Ես էլ շուկայում իմ գործունեությունն եմ անելու, աշխատավորների միության որպես կառավարիչ և ներկայացուցիչ ներկա կլինեմ այստեղ։ Եվ այսօր իհարկե մարտի 8-ն է, որի ակապակցությամբ ուզում եմ մեր բոլոր աղջիկներին եւ կանանց շնորհավորել այդ տոնով, այդ գեղեցիկ տոնով, եւ այսօր մենք այստեղ այդ տոնը նորից նշելու ենք։ Իհարկե այս տոնը նշելուց մենք անդրադառնալու ենք կանանց իրավունքներին, որովհետեւ աշխարհով մեկ Հայաստանից բռնած, Հոլանդիայից վերջացած դեռ կանանց իրավունքներ կան, որոնք խախտված են, որոնք ուժի չեն եւ դրանք պետք է վերականգնեն։ Տղամարդը եւ կինը հավասար էակներ են, այդպեսին էլ պետք է վարվել նրանց հետ։ Այսինքն, եթե տղամարդը աշխատավարձ է ստանում, օրինակ 2000 եվրո, իրավունք չունեն կին արմատի, որպես կին ավելի քիչ աշխատավարձ ստանա, այդ օրինակներից մեկն է։ Ես ձեզ բարի օր եմ ցանկանում, Ժորջան, այսօրվա ընթացքում միգուցե մի անգամ էլ լայվ մտնեմ ու այսպես մի փոքր դիտենք, թե ինչ է կատարվում Խրոնինգենում։ Այն որ ասում ենք դո ռանա ստայոտ, ասած ռուսը բոխտամուի դայոտ, ես հիմա առաջինն եմ այստեղ, շատ շուտ եմ եկել, տեսնենք ինչ կկատարվի։ Ահա եւ մեքենան շարժվում է հեծանիվներով լի,
Max het zien, Han het zien, die Zwitsers mogen dat zien, opgeruimd stad netjes. Jef, daar dan. Als was de soort niet, warrior. Ik wil wat vragen, schrijfwaren, heb je dat ook? Oh, wat is een goede vraag. Schrijfwaren, we hebben printpapier. Ja, waar heb je hem staan, dat papier? Printpapier en toebehoren. Kijk, hier heb ik printpapier. Ja. Om eventueel, hè, want volgens mij hebben we niet echt notitieblokken of iets dergelijks. Want als we dat al hebben, zou dat dan in dit schap moeten staan. Ja. Dit zijn meer de actiemeters, zeg maar, niet het ja, vaste als heb ik net langs gelopen, dus ik maar heb nee, net, dus... Ik dank je vriendelijk. Nee, dank je wel, geen probleem. Ja? Tot ziens. Սորջան բարիոր ձեզ, այսօր երկրորդ անգամ եթեր եմ անում քաղաքի կենտրոնից, սա մեր կենտրոնական փողոցն է, Խրոնինգեն քաղաքի, քաղաքը բացվեց, խանութները բացված է, հիմա կքայլեմ դեպի շուկան, որը նոր տեղադրեցին, մի ժամ առաջ չկար համարյա ոչ մի բան, ժամուկես առաջ, հիմա բոլորը տեղադրել են, երկու կենտրոնական տեղերում կցուցադրեմ, մի փոքր նայենք, ես ինքս արդեն գործի շորերով, տեսնում եք, բայց հիմա ընդմիջում է, հենց որ մի փոքր քայլենք միասին. Հեռվից տեսնում եմ, որ դպրոցականներ են գալիս, երբեմն դպրոցի փոքրիկ երեխաներին տարբեր տեղեր են տանում, այսօր քաղաքի կենտրոն, տեսնում եք ինչ խելոք ձերները բռնած, քույր մորը է, ընստաց վանդլինգ, Մարկս, գայք, հալո, երեխաներին տարել են շուկան ցուստալու, փոքր տարիքից սովորեցնում են, թե ասենք այդ տարբեր տեղերը ինչ կա, ինչ կարելի արած, և ոնց պետք է ամենակարևորը երեխաները նրանց իրենց պահեն, վերաբերմունքը շրջապատի հետ, մարդկանց հետ, ժամը մեկից հետո էստեղ են ասել ասող ասեղ գցելու տեղ չի լինի, ենքան շատ մարդ կլինի, բայց հիմա քաղաքը նոր է բացվել,
Hoe Marty, kamans, schaarse van mij. Wat denk? Vies markt, zo. Een kind rond naar boertig. Hier kaart, daar in het hout, daar uit arbe, alweer is er zoek en zachel. Anon het enzel manatsel af vies markt, als ik zoekie, zoek er een nieuw schoek aan. Met zima boetje met een zoek en zachel, daar ben ik afrankner, daar ben ik uitelikner. Mijn motor terug zo naar na, Martin. Aha, je weet bolor. Kusactie zo'n leren, waarom maasnaak zo men. En terug zo'n leren. Reclame genoemd. Aha, je hebt zoek. Goedemorgen. Massagen, panieren, Albert de Saki. Manjaregen, neer, merkeer. Mikroskop, es bolor inch voor hima testen, meg, Georgian, jerku jamarat, stechtschkar, jerku sukeer jamarat. Amen orberumen, batsumen, tegadrumen, je vierekoyan. Norits հավաքում են։ Ու սա ցենտ շարունակվում է միջև եկեղեցի, դա Ա կերկնա, Ա եկեղեցի, Ա տառով սկսվող, ցենց են կոչում, տեսնում եք, միջև եկեղեցու մոտ շուկան շարունակվում է, սա շուկաներից մեկն է, ներկադրությամբ սա ամենամեծն է, հիմա գնանք դեպի Խրոնինգենի իսկական կենտրոնը, Grote markt, wordt echt die poker zoeken en lent echt kan je collega's naar de center. Ոստիկանությունը չգիտեմ ինչի, բայց ներկայա, հիմնականում երևի կոնտրոլ կամ ինչ-որ բանկա, որ պետք է ճշտեն, մեր մոտ սենց է, երբ որ ոստիկան եք տեսնում, ինչ-որ միջապ ուրախանում ենք, որովհետև ապահովությունն է նշանակում, ահա, եւ ոստիկանի մեքենան. Մեկ երկրորդ շուկան այստեղից սկսում, սա հնդկական մասն է, հնդկական շորեր են ծախում, ես մեկ եթե ուշադիր լինեք Հնդկաստանի դրոշակն էլ կապել է, տերը ինքը հնդիկ է, երկար տարիներ ես իրեն ճանաչում եմ, ստեղ ես շուկան ունի, ես իրա բանը ունի, ես մեկ հավաքել է, եւ ժամը 4-ին 5-ին նորից կհավաքի ու կգնա տանը, արբեր կտորներ է ծախում, ահա եւ հին սպիտակահեր եկեղեցին, օլը խրիզը անունն է, սա հրաշալի մի հատ եկեղեցի է, Մարտինի կերք, Մարտինի եկեղեցին է սա, եվ ահա եվ շուկայի շարունակությունը, եսպես շարունակվում է միջև ընտեղ, մի քիչ էլ հետ խույրախ, ես մեկ փողոցները մաքրեցին, հավաքեցին, ընտեղ արդեն կոլեգաներս հավաքվել են, մարդիկ հավաքվել են,
քաղաքի առումով եթե ինչ որ բան են ուզում փոխանցեն ավականուն, նրանք կարող են հիմա ուի մորը, Անդրեյ, կարող են այստեղ գրանցեն։ Իսկ շատերը արդեն գրել են։ Աղբի ամաններ են ուզում ավելի շատ։ Բժշկության առումով ավելի շատ ուշադրություն։ Ստուդենտների ուսանողերի համար ավելի շատ տներ են ուզում, պակաս կա։ Այսինքն նա ինչ որ կարծում եմ, որ պակաս կա, այսօր հնարավորություն կա այստեղ գրեն եւ մենք սա կներկայացնենք քաղաքապետարանի ավականուն եւ քաղաքական կուսակցություններին, ովքեր մասնակցում են ընտրություններին։ Այսօրվա համար այսքանը, իմ գործը այսօր մի քիչ ծանր ա ու երկար ա, մինչև երեկոյանը տենց 9-10 գործի եմ լինելու, եթե բախտս բերի կարող ավելի շուտ վերջացնեմ, ես ձեզ ցանկանում եմ բարի օր, աստված ձեր հետ կապի մեջ, սիրում հարգում եմ ձեզ։ Խրոնինգեն քաղաքի ավականու գլխավորներից ա, եկել ա եւ ընդունում ա մեր գրվածը, մեր առաջարկը։ Մենք այստեղ զբաղված ենք այս հարցով, իսկ մյուս մասում նոր եկավ մեքենա, այստեղ այսօր հավաքվելու են բոլոր Եվրոպայում հավաքվելու են եւ մի քանի տեղերում եւ մի քանի ժամով լուսերը անջատելու են։ Իսկ տեսնում եք մեքենան լրիվ Ուկրաինայի դրոշակի գույներով, նո վոր, այսինքն պատերազմին դեմ ենք, եւ սա էլ էստեղ, մենք ենտեղ, այս ակցիան էստեղ, քաղաքապետարանի շենքը էստեղ, եկեղեցին ենտեղ, հենց այսօր հետաքրքիր օր ա լինելու։